Sim, shumë, gjithë. Dalmatinës. Ese ta? Këmë ramër një dë. Edhe shto za paru dë? Dalmatinës. Dalmatinës. Atë këdëm përjehëll? Moskvë. Moskvë? А в самолете можно, да, собаку? Ну, там не надо особое разрешение, это я знаю. Это да. И они в этом багажном. И билет покупайте ему. Ну да. У них багажное отделение только, он уже большой был. Ему сейчас 9 месяцев. Вот Таня. Ему сейчас 9 месяцев, а в 3 месяца. 9 месяцев. Ну, это Марокко, да, наверное? Билет купить нет? Легко, это да? Как ребенка одного отправлять так же. Да. Значит, вы здесь уже давно, да? Это человеческие дети. Это с мамой. И как вам наш город? Ну, вам нравится в Ереване. Нравится? Андрюха в школе. А вы кто? Вы я вот такая бабушка. А вы кто по профессии? Я учительница была. Вот. Напоролся на учительницу. А дядя, видишь, снимает. Здравствуйте. Здравствуйте. Который фанат? Аджан? Который фанат? Да, фанат. Ты смотришь передачу? А вы откуда? Из Еревана, да? Из Америки. Воздухаек. Да, ну мы к вам, мы подходили к вам по плавке, помните? Да. Рассказывали, что мы вас смотрели всегда. Ну это, наверное, один он был. Я вас не помню. Я вместе, да, были. Месяца два назад. Да, я вспомнила. Не по плавке. Да, я забыл. Если зарматься, она это медленно морацила. Мы смотрим периодически, вас очень хороший канал. Спасибо вам большое. До свидания. До свидания. Пишите армию. Ես ժամանակ արի սпасեն դես անգամ չգնա։ Այն ժամանակ մազերյուրի ձևեր չէր։ Ու կինոյի նման, հա, ասում եք ելքին բանկար չճանաչեցի։ Ինձ մաստրային նաս մեր։ Իսկ չկովշիկով է ես այդ օրը, հիշում ես այդ բան։ Развод по итальянски. Չէ, брак по итальянски. Брак, слушайте. Դարավ 7-ին 10 պակաս, մենք քանիսին պետք է հանդիպենք։ 8-ին 15 պակաս։ Այսի ժամեր է շնչանատում այդ։ Իվով ուսից ընգավ։ Ես էլ Բաղրաման 26-ի 7-ին։ Այ, կարավուլը փոխում են, բայց փողոշ չենք կարա անցնենք։ Անցում չկա ստեղ։ Ա, բայց Կարինը ավանում է։ Մասիսը։ Կատրած մասիսը կհետևեր սինխրոննս էս անգամ ոնցով։ Գրիպավարոց, չէ՞։ Ա, Վանդերը նայեք բալկոնը ինչ շոգ կա գցել։ Այո։ Հետի արգի անայի կտեսով։ Այս ձերս դողում անել, սիգարետը գնացինք, ուղիղ յոթնա, ձայնի է տաղոտկան, շտիկերի պարձանցի, շտիկերը ուղիղ, դրդխկոչով յոլա գնանք, այս մայթից, ես ենց, պատմական տեղեր եմ ծուս տալի պաստար, Սաղ երեկո ժողովուրդը ստեղ անցկացրեց։ Պատմական և ազատագրված։ Դա ճիշտ է, ազատագրված։ Ես ինձ ցույց եմ տալի, կարծում եք հասարակ մարդիկ են, չէ՞։ Բայց իրականում հպարտ քաղաքացի։ Ինաս 15-ը, թոպ խաշմերկում ենք, ես տերյան փողոցնա, ես ուղությամբ, ու ենք ողմ էլ Մոսկովյաննա, ենք ողմ էլ լիչնա, ուրեմն թողել էի մեքենայի մեջ կամերան, ես դեպի պոլիտեխնիկ, ինձ թվաց պարծել եմ նկարահանումները, Վարիզյանում նստած էինք, մեկ էլ հիշեցի, որ
Ախր հրաժեշտ չեմ տվել։ Ես էլ մասնագետների շենքը, ես էլ Մարգարիտայի Մակգիրոսը և այլն։ Նենց էլ հեռու եմ կանգնե Փարիզյանից թարսիպես, հիմա այսքան պտի գնամ, ես ճանապարը, դե ոչ ինչ, իրար հետ կգնամ, ես հետ Լամաջյանոսն ամ, հեջ ունե կարել եմ, ստեղ սարկում են Լամաջյան, ընդեղ ուտում են, ստեղ կարանդաշ պարզա, գրենական պիտիկներ, ընդեղ դիլխոր տեղա, ստեղ չհասկացա ես, սրճարանա, թե բնակարանա մարդիկ ապրում են, թե ինչ-որ գործ են անում, եխոսկով անհայտ տեղա, մուտք չկա սրճարանի, ընդեղ Ֆլորայի այգին, Սլավ մութ աստեղ, ես էլ Պուշկինսկին երեկոյան, բասեր կան էլ է ժամին, ընդեղից դվրոցի շեր կալի, ես դվրոցի դասեր է չի, բա, ուրիշ դասեր, հա, ատեղ էտ բանում շենքում, հա, ուրիշ դասեր են, բարզը, են կայև կենտուկի հավերը, հա, հա, այսօր ես, այսինքեն ես ու Հանայիտը, Փարիզյանում հանդիպեցինք մերոնցից Օսոբրուկ կոմենտներում, գայանը Օսոբրուկ, լավ կոմենտներ էր գրում, դեկը գրի այսինքն էլ է, հեմ անցալում ասում, ինքը որտև Երևանում է ծնվել մեծացել, քաղաքը գիտի, Սայատնովայի վրա են ապրել, վերջի անգամ տարբեր տեղեր են ապրել քաղաքում, վերջինը Սայատնովան է, մայրս տեղա, իսկ ինքը Տեխասում է, ամուսնացել է Սան Անտոնիո քաղաքում, Քայլ, ես հասանք Աբովյան փողոց, ես ժողովուրդը մետրանով ամտնում, ես ստոր գետնյա հիշում եք, քաղաք է, հաջան, քաղաք նստի, տարում ձյատ, հա, Երևան քաղաքն եմ նկարում, իչ դուք ինչ էիք պարապում Պուշկինսկիում, ես որ, առատ է, հա, ընդեղ ինչ-որ ֆեդերացիա բան է, չէ՞ ոնց էր, բայց մի անգամ ես նայեցի թեկվանդո էր գրած, չէ՞, բարի գիշեր, ընդեղ հիշում եք, մի անգամ Հայաթուն նայեցինք ծուցանակ էր, որ ասում ենք առատ էի տղեքը, բայց ես ուրիշ բան էի հիշում, լավ, էտ երևի տենց կարևոր չի, ես էտ կարպիսը, կարպիզո, հա, սենց Աբովյան, ես ժամացուսն էլ ասխալ աշխատում, Հերում եք չէ, հելի խանգարվեց ժամանակը Երևանում, ես հայկական կոշիկա Ռոբերտոն, հա ձեզ գրացը չի Երևում մութը, Սենց շնիկո, արդեն վարևեցին, տերում եք կուլտուրական
աղջիկներին։ Պարֆումերիա, ալկոբուտիկ, սալոն կրասատի, ստեղ սենց բուսաբանական այգի են սարքե, Փարիզեցիները, հա, ու մեզ այն դեղապետ, Փարիզյան սուրջ, դուրսնենք նստել, երաշտությունը լավա, բայց ասեմ ձեզ մեկ-մեկ խոսալուն խանգարումը, վարդերը սենց լուսավորել են, ու մոտենանք մերոն սիրեիչը, հասանք տեղ, հեսը, Անայիտին գիտեք, Գայանեն, Օսոբրուկ, ու նայեք ինչ լավ տեղասցի է, իսկական Հարոլդը, դե եկեք իրար հետ, ես արդեն ձեր մասին ամեն ինչ պատմեցի, Գայան է, դե մի երկու բան էլ ձեզ հարցնեմ, հարցրեք, կարոտում եք Երևանը, իհարկե, իսկ հաճախ եք գալիս, առաջ հաճախ եք գալիս, հիմա վերջանքամ 8 տարի առաջ է, հա, սենց, հա, ես հասկացա Հարոլդը շատ հետաքրքրված է հեղափոխությունով, ոգևորված է, Երբեր եք զայրուջով ընտրանք են ենք ենք որ հայերեն չի ասկանում, բայց իմ կանալը առաջինը ինքնա հայտնաբերել, քաղաքից դուրս նայում էր, իսկ կարող է մի օր վերադառնաք, Հարոլդի ինչ ասում, հավանում է Երևանը, կապրիստ է, How do you find Yerevan? How did I find Yerevan? No. Yeah. What do you think? Oh, do you like? I like it because it's everybody can walk the streets. I like the United States, and it's more like family. It's like happy time all the time. You know, everybody can do whatever they want. It's a different lifestyle than America. You know. Is Karagada still Africa? Maybe we will come and live here forever. Maybe. Maybe. Չէ, բայց որ գնանք Թոշակառուտ առնա, հաստատ կա։ Դա, կարող եք արդեն ձեզ տուն ունեք, չէ։ Հա։ Ուսը։ Կարող եք ստարի ես, ստարի ես, ստարի ես, ստարի ես, ստարի ես, ստեղ էլ սենց բաներ են ցույց տալի, ինչև է տանդատ ազնավորն էր, իսկի փոխեցին։ Լավ մնաք։ Ստեղ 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 ստե